Երևանում հունվարի 13-ի ցերեկը սպասվում է անձրև, 13-ի լույս 14-ի գիշերը և առավոտյան, 15-ի գիշերը և առավոտյան, 17-ի ցերեկը և 18-ին սպասվում է ձյուն։ Հունվարի 14-ի ցերեկը, 16-ին, 17-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում հունվարի 13-ին կեսօրից հետո դեպի երեկո, 13-ի լույս 14-ի գիշերը, 17-ին կեսօրից հետո, 18-ին շրջանների մեծ մասում, 14-ի ցերեկը և 15-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ 13-ի ցերեկը նախալեռնային և հովտային գոտիներում ձնախառն անձրևի և անձրևի, 14-ի գիշերային ժամերից ողջ հանրապետությունում ձյան տեսքով։ Հունվարի 13-ից 14-ին առանձին հատվածներում ձյան տեղումները կլինեն զգալի։ Լեռնային առանձին վայրերում սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հունվարի 16-ին, 17-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Հունվարի 13-ի ցերեկը, 14-ին առանձին վայրերում սպասվում է քամու ուժ գնացում 15-ից 18 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 16-ին աստիճանաբար կնվազի 10-ից 13 աստիճանով։